Մոսկվայի ոստիկանությունը ձերբակալել է հայերի եւ ադրբեջանցիների միջև բախումների եւս 9 մասնակցի հարուցվել է քրեական գործ խուլիգանության հոդվածով, հաղորդում է ՏԱՍ գործակալությունը։ Ձերբակալվածների ազգային պատկանելության մասին աղբյուրը չի նշում։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանն ազգամիջյան բախումների թատերաբեմ դարձնելու փորձ է համարում ադրբեջանցիների քայլերը։ Ռուսաստանում ապրող ադրբեջանցիների կողմից ձեռնարկվող հակահայկական հարձակումները ոչ միայն ադրբեջանի ղեկավարության հակահայկական հռետորաբանության արտահայտությունն են, այլև Ռուսաստանը ապակայնացնելու, Ռուսաստանը ազգամիջյան բախումների թատերաբեմ դարձնելու փորձ։ Այդ մասին նա ասել է RBK-ին տված հարցազրույցում։ Իրադրությունը լարված է մնում նաև Ատլանտյան օվկիանոսի մյուս ափին Սան Ֆրանցիսկոյում գտնվող Քուրզյան Զեկարյան հայկական դպրոցը եւ դրան հարող հայկական համայնքային կենտրոնը հուլիսի 24-ի գիշերը վանդալիզմի է ենթարկվել։ Շենքի արտաքին պատերին ադրբեջանամետ գրաֆիտիներ են հայտնվել։ Այս դեպքում արձագանքը հասցեական էր։ Սան Ֆրանցիսկոյի շրջանային դատախազ Չեսաբուդենը Թվիտերում իր վրդովմունքը հայտնել տեղի ունեցածի կապակցությամբ։ Ես զայրացած եմ, Դալիովին հակասում է Սան Ֆրանցիսկոյի արժեքներին, դա նույնպես հանցագործություն է գրել է դատախազը, նշելով, որ համատեղ աշխատանք է տարվում Սան Ֆրանցիսկոյի ոստիկանության վարչության հետ հետաքննություն անցկացնելու համար։ Մենք կանգնած ենք մեր հայ եղբայրների և քույրերի կողքին, գրել է նա։ Հայ համայնքների դեմ հրահրված զանգվածային անկարգություններին Թվիտերյան գրառման բանդրադարձել է Արցախի նախագահը, նա անընդունելի է համարել Ադրբեջանի կողմից հրահրվող ազգամիջյան բախումները, որոնք բացահայտ կերպով ի ցույց են դնում հակամարտության, վերջնական կարգավորման հասնելու հարցում պաշտոնական Բաքվի քաղաքական կամքի եւ իրական պատրաստակամության բացակայությունը։ Սփյուռքի մեր հայրենակիցներից Արցախի նախագահն ակնկալում է առավելագույն զգուշավորություն եւ կոչանում չտրվել սադրանքների։ Նման հրահրումները, բախումները հղի են մեծ վտանգներով եւ անդառնալի հետեւանքներով, որի ողջ պատասխանատվությունը կրելու են Ադրբեջանի իշխանությունները։ Հրահրված գործողություններում հստակ նշмарելի է նաև թուրքական գործոնը, ինչը թուրք-ադրբեջանական տանդեմի ձևաչափում կասկածի տակ է դնում տարածաշրջանային անվտանգությունը, ենթատեքստում ունենալով Ռուսաստանի դիրքերը տարածաշրջանում թուլացնելու նպատակը, գրել է Արայիկ Հարությունյանը։ Նորեր Հովսեփյան, օր 7։